Խփում եմ կներկայացնեք, թե որ բաժնի ուսանողները եւ կոնկրետ ձեր պահանջը, որն է, ինչու եք դեմ ուզիտի Բրյուսովը միավորվի ֆիզկուլտ ինստիտուտի հետ միավորվի մանկավարժական համալսարանին։ Տեսեք, ես Բրյուսով պետական համալսարանի ռուսաց եւ օտար լեզուների ֆակուլտետի արդեն 3-րդ կուրսի ուսանող եմ։ Քաջ գիտակցելով, որ ընդունվել եմ Բրյուսովի պետական համալսարան, եկել եմ իմ երազանքի հետևից դառնալ լեզվաբան, սովորել ոչ թե 1 կամ 2, այլ 3 եւ ավելի օտար լեզուներ, որը այսօր տրամադրում է հնարավորություն է տալիս, հա, Բրյուսովի պետական համալսարանը։ Տեսեք, ինչու ենք դեմ միանալուն մանկավարժականի եւ ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտին։ Մեր նպատակը ոչ թե շենքային է, մեր նպատակը մեր Բրյուսով բրենդը չկորցնելն է, որով հետև Բրյուսովի պետական համալսարանը ունի մի շարք ծրագրեր, որոնք արտասահմանի հետ են, արտասահմանյան բուհերի հետ են, եւ այսօր Բրյուսովի պետական համալսարանում գործուն ունի օրինակ հենց Կոնֆուցիուսի կենտրոնը, որը տարածաշրջանում միակն է։ Այսօր մենք արտասահմանում ճանաչված ենք եւ արտասահմանյան շատ բուհեր մեզ ընդունում են որպես Բրյուսով։ Միաձուլվելուց հետո մենք կունենանք անուն, դա կլինի թե մանկավարժական համալսարան, թե կրթական գիտական ինստիտուտ կամ մեկ այլ անվանում, մենք ճանաչում չենք ունենա։ Մեր 100 տարվա պատմություն ունեցող բուհը այսօր ուզում են փակել մարդիկ, ովքեր ունեն գոնե այդքան տարիք։ Չգիտեմ Բրյուսովի պետական համալսարանի պատմության մասին, չգիտեմ թե ինչ է Բրյուսովի պետական համալսարան առանց քաջ գիտակցելու, որ այս մեծ առելի ընտանիքը պատրաստ է պայքարել իրենց կրթության համար, ու ես ձեզ վստահեցնում եմ, վաղվանից մեծ կմիանան նաև այլ համալսարաններից, ինչպես արդեն նաև ունենք ուսանողներ, հա։ Ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտն է արդեն սկսել անհնազանդության ակցիաներ իրականացնելը, եւ արդեն մեզ են միացել մի շարք շրջանավարտներ, ու բացի դա, մեր ծնողները պատրաստ են կանգնել մեր կողքին, ունենալ պետություն, ունենալ կրթություն։ Նախարարն ասում էր, որ բուհերի միավորման դեպքում կրթության որակը կբարձրանա։ Կիսում եք նախարարի կարծիքը, եւ ըստ ձեզ ինչպես կարող է ման դեպքում կրթության որակը բարձրանալ։ Տեսեք, կրթության որակը չի կարող բարձրանալ այնքանով, երբ որ մենք հավաքվում ենք լճացման, մենք չենք ունենում պայքարի հնարավորություն, երբ որ տարբեր բուհերում, հա, ուղղակի հասարակ օրինակ ներկայացնեմ ձեզ, երբ որ ունենում ենք 3 հաստատություն, 3 հաստատություններում տարբեր կրթություն են մատուցում, տարբեր ծրագրերով, մենք ունենք մրցակցություն, ինչ որ գաղափարի շուրջ հավաքվում ենք, նույնիսկ երբ որ խոսում ենք լեզվաբանության վերաբերյալ, ես կարող եմ առաջ քաշել իմ դիտարկումները, մյուս իր դիտարկումները, բայց երբ որ մենք հավաքվենք մեկ համալսարանում, կունենանք մեկ կրթական ծրագիր ու կգնանք լճացման, ու ես համոզված եմ, որ մեր կառավարության նպատակը ուղղակի լճացման տանելն է։ Դե երիտասարդության այդպես ավելի հեշտ կառավարել կլինի, միգուցե պետք չի կրթություն, միգուցե պետք չի երկիր, բայց մենք պայքարելու ենք մեր համար, արդեն 20 տարեկան ենք, դե հիշես 20 տարեկան, միջև 20 տարեկան արդեն 4 տարի է, ես ընդունվել եմ երրորդ, արդեն առաջին կուրսից մինչև երրորդ կուրս, ամեն կիսամյակ, ամեն տարի մենք ունենում ենք երկրի մասշտաբով կատարվող ինչ-որ թյուրի մածություններ, ինչ-որ, չգիտեմ, ստրեսային իրավիճակներ, որը ազդում է եւ կրթության վրա, ազդում է եւ մարդկանց հոգեվիճակի վրա, ու նպատակը միգուցե դա է, զախողել, զախողման տանել երկիրը, ինչը մենք դուք չենք դա։ Ես Արգամ Սարգսյան։ Դուք խնդրում եմ ձեր տեսակետը հայտնել։ Ես Բրյուսովի Սերվիս ֆակուլտետի 3-րդ կուրսի ուսանող եմ, ես պարտավոր չեմ ինչ որ մեկի պատճառով իմ այս 3 տարվա գիտելիքները փոխեմ ուրիշ համասանում սովորելու համար։ Ես ասում եմ, մենք չենք ձուլվելու, մենք միշտ հաղթելու ենք, միշտ ուսանողը պետք է լինի շարժիչ ուժը, եւ այդպես է լինելու է։ Ուսանողը հաղթելու է, եւ ես իմ ընկերների հետ, իմ մեծ ընտանիքի հետ դա ձեզ ասում եմ, որ չունենք նահանջելու հնարավորություն, չունենք մենք, որովհետեւ սա ուղղակի խայտառակություն կլինի, եթե համասանները միանան։ Մենք չենք ձուլվելու, եւ Թումանյանի 42-ը միշտ լինելու է, ուսանողն էլ հաղթելու է։ Եթե Բրյուսել միանա մանկավարժականին, որն է ձեզ ամենաշատը մտահոգում, ինչ է լինելու այդ պարագայում։ Ասեմ, նախ չեն լինելու բաժիններ, որոնք կային առաջ, ես վստահ եմ, որովհետև մանկավարժականում չունեն հետևյալ բաժինները, որտեղ որ մենք ենք սովորում։ Չի լինելու բացարձակապես կրթություն, որտեղ չի կարող, ես չեմ կպտնում ոչ մանկավարժականին, ոչ ֆիզկուլտին, իրանք շատ լավ համասաններ են ինձ համար, ունեն շատ մեծ կրթություն, կրթության որակը էլի իրենց
մոտ լավ է, բայց մենք չենք թողնի, որ այդպես լինի, քանի որ վիրուսը ուրիշ մասշտաբ է, ուրիշ ուսանողություն, ուրիշ դասախոսներ, նրանք ուրիշ, էլի լավն են, բայց ինձ համար առաջնային է վիրուսը, եթե միանա ես ինքս դուրս կգամ այդ համալսարանը, չգիտեմ, Խաչատուր Աբովյանի անվան պետական համալսարան վիրուսը փոխարեն, ես դուրս կգամ վիրուսից, եթե այդպես լինի։ Իսկ ի՞նչ համաբաժիններ կան ձեր մոտ, որ չկա մանկավարժականում։ Օրինակ սերվիս չկա մանկավարժական, սոցիալական գիտություններ սերվիս չկա, ԿՄՄ չկա, մշակութային բաժին չունենք, չգիտեմ, քաղաքագիտություն կա, թե ոչ իրենց մոտ։ Հիմա մտածում եք, որ եթե միավորվի այդ բաժինները չեն լինի այնտեղ, հա՞։ Վստահ եմ։ Իհարկե մեր պարոն նախարարը ասաց, որ չկա այդպիսի բան, նույնիսկ պարոն Թրչունյանը մեր հարցերին չպատասխանեց, այնպիսի տպավորություններ քննությաներ եկել, դասախոսները հարց էին տալիս, չեր կարողանում պատասխանել, հիմա լիկվիդ է մնացել, հիմա մարդը նախարարությունը հստակ դիրքորոշում ունի, ասում է այս կերպ կրթության որակը բարձրանալու է, չի կարող այն նախագիծը, որը իրականացվում է ուսանողներից թաքուն, չի կարող լինի բարեգործական կամ ինչ-որ բարի գործ նպատակներով, չի կարող եւ վերջ։ Եթե այդքան լավ բարի նպատակներով էի, գայք մեզ առաջինը ասեիք, պարոն նախարար, գայք, դուք չեք խուսափելու ուսանողի հետ հանդիպումից, դուք պարտավոր եք գալ եւ ուսանողի հետ հանդիպել, որովհետեւ այս ուսանողներն են վաղը մյուս օրը ձեր ընտանիքը պայլու, ձեր երեխաներին մենք ենք կրթելու, մենք ենք լինելու շարժիչ ուժը։ Դուք նախագծին ծանոթ չեք, չէ՞։ Ոչ։ Ինչքան եք շարունակելու այսպես ակցիան։ Մինչև վերջ, մինչև մեր հաղթանակը, մինչև այն, որ չձուլվենք, մինչև այն, որ չմիանանք։ Ու ես հիմա վստահ եմ, մանկավարժականն էլ է միացել մեզ, այսօր նույնիսկ լայվով մենք տեսել ենք, որ ֆիզկուլտ ինստիտուտում նաև անձնանդության ակցիաներ են, դասադուլներ են, ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք, նաև ուրիշ համալսարաններից ունենք ստորագրություններ, որը հիմա տարվում են կառավարություն։ Նամակը փոխանցվել է վարչապետին։ Այո, այո, որովհետև նախարարը հստակ ոչ մի պատասխան, ոչ նախարարը, ոչ պարոն Թրչունյանը մեզ ոչ մի հստակ պատասխան չեն տվել, այդպես պատճառով մենք որոշեցինք դիմել կառավարությանը։ Նամակի բովանդակությունը մի փոքր կբացահայտեք։ Նամակի բովանդակությունը, որ չի լինելու ձուլում, չի լինելու միացում, որ Բրյուսովը միշտ լինելու է Բրյուսով, որ չպետք է լինի այնպես, որ մի ուսանող դուրս մնա համալսարանից կամ մյուսը ձուլվի այլ համալսարանի եւ կրթության որակը վատանա։ Այս ամենը արվում է միայն կրթության որակը բարձրացնելու համար, այստեղ գտնվող յուրաքանչյուրը պարտավոր է ավարտել այն համալսարանը, ստանալ այն դիպլոմը, որտեղ ինքը ընդունվել է։ Ես 3 տարի սովորում եմ եւ պետք է 4-րդ կուրսը, եթե մագիստրատուրա չտամ, ավարտեմ Բրյուսովում եւ ունենամ Բրյուսովի դիպլոմ։